Ամերիկի շերտեպուլի շտատեպի սախմցիպո դեպարտամենտիս միար դապինասեպուլի պրոյեկտիս պարգլեպշի թպիլիսի Սասուլի էրու ակադեմիաշի դոկտորանտեպտան Սակարտուլոս Եվրոպուլի դա Եվրու ատլանտիկուր ինտեգրացիի Եկլեսիի սեպարքիևսը դա սաղթույս մետղոլով մախլեսական մանատլեպլով դածասաբուլ է բեպշի շեխոդրաբիշ չատարեպա։ Սեմինարի թպիլիսի Սասուլի էրու ակադեմիիսը դա Սեմինարի իս պրորեկտորմա դեկանոսմա բեսարիոն Պրոյեկտիս պարգլեպշի ռոմոսաց ամերիկի սալ չոստան երտատ ախործի էլեպս ծենտրի սախմցիպո դեպարտամենտիս պինոսուրի դախմարեպիտ, հրովերից իտուալիս ծինեպ սխադասխա սախպիս մետ գոյլով դածասեպուլ է բեպշի դա ինպորմացիիս գավցելեպաս խեղնիս Եվրոպուլ է ուղատլանդիկորի ինտեգրացիիս պրոցեսեպիս շեսախեպ։ Ձալիան նուշնոլովանի շեխոդրայի գոր, ատգանաց Սակարյոսախմետա Սամինիստրոս, նատ ոշիտա Եվրոկավշիշի ինտեգրացիիս կացևրիանեպիս կոտխիտ։ Չույն թույս զալիան պասեղուլի արով, սազոգադով է սխադասխով պերնեպ, սխադասխով իստիտութի եմս մեծոտը տամոնց ուրավի դես ծորինած պավորիա ինվորմացի Եվրոկավշիչի արսեպու Ասատի մի ուկերծույապելի դա կոմպետենտուրի ես ծողորի անալիզի դա զետախնումիլի ինպորմացիը, կոնդիտ հելիգուր գայրթենի միպ Սակարտուլոշի, միտումիտը Սակարտուլոս մարդվանդերվեկլիսի ես, որոնսաց ալեն դետի ավտորդետի գայ